Ես Երուսաղեմ մեծացած եմ Սրբոց Հակոբյան ցվանքի մեջ, ուրեմն մեր մոտ նարեկացին ծիսական եկեղեցու առավոտությունների մաս է կազմում, ուրեմն մանուկ հասակից, երբ ձունգի գուգային եկեղեցի և նարեկացու խոսքերեն ընկալ քաղցրությամբ ձունգի վրա գերքեինք, պետք է ասեմ, որ նարեկացին սիրելը սկսած եմ մանկությունից։ Աստվածաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աբրահամ Տերյանին հանդիպեցինք Մաշտոցյան մատենադարանում։ Հայրենիք է եկել մասնակցելու նարեկացիական ընթերցումներ 3-րդ միջազգային գիտաժողովին։ Անվանի հայագետը Գրիգոր Նարեկացու ստեղծագործությունները սկսել է ուսումնասիրել 20-25 տարի առաջ։ Նարեկացու տաղերը, գանձերն ու ներբողները թարգմանել է անգլերեն։ Այդ հսկայածավալ աշխատանքը ներկայացրել է Միացյալ Նահանգների հրատարակիչներից մեկին, մտածելով գուցե հետաքրքրի։ 2015 տարվա մարտին Հրոմի բաբը հայտնեց, թե ինչ պիտի անեի ապրիլ 24-ին Հայոց ցեղասպանության 100-ամյակի արթիվ, և Վատիկանի ռադիոգայանը սփռած էր այդ լուրը, թե բաբը ինչ պիտի անեի, և նույն այս մարտիկը Մինեսոտայում Վատիկանի ռադիոն իմանալով նույն օրը ինձ զանգեցին, ասելով, որ քիրքդ պիտի հրատարակենք։ Նարեկացու ստեղծագործությունները Աբրահամ Տերյանի թարգմանությամբ և ծանոթագրություններով լույս են տեսել անգլերեն և ներկայացվել ԱՄՆ-ում։ Ժողովածուի հայաստանյան շնորհանդեսը կայացավ հոկտեմբերի 17-ին նարեկացիական ընթերցումների շրջանակում։ Շնորհանդեսին նարեկացիագետների և ընթերցողների դատին հանձնվեց ևս 2 նոր գիրք՝ Ռաչիա Թամրազյանի «Գրիգոր Նարեկացին և Նարեկյան դպրոցը աշխատության» 3-րդ հատորը և նարեկացու երկերի լատվիերեն հատվածաբար թարգմանությունը։ Նախորդ տարիներին ներկայացվել էր Նարեկի ևս 2 թարգմանություն՝ ֆրանսերենը ֆրանսիացի հայագետ Ժան-Պյեր Մահեի և իտալերենը հայր Լևոն Զեկիյանի աշխատասիրությամբ։ Անվանի գիտնական բանաստեղծ թարգմանիչ Ռաչիա Թամրազյանը երկար տարիներ նվիրվել է նարեկագիտությանը, մասնավորապես նարեկացիագիտությանը։ Հենց Թամրազյանն է հիմնադրել նարեկացիական ընթերցումներ գիտաժողովը։ Գրիգոր Նարեկացին և Նարեկյան դպրոցը եռագրությունը Թամրազյանի գիտական ժառանգության ամփոփումն է։ Գիտնականը, սակայն, իր աշխատության միայն առաջին հատորը կարողացավ տեսնել։ Մյուս երկուսի հրատարակումը Թամրազյանի մահից հետո իր ուսերին վերցրեց դուստրը՝ Արյուսյակ Թամրազյանը։ Շատ մեծ տարածական հոգևոր շերտեր և խորքեր է հաղորդում Ռաչիա Թամրազյանը Գրիգոր Նարեկացու ստեղծագործությանը, հատկապես վերահայտնաբերելով և վերաժևորելով այն հոգևոր շղթաները, որ կապում էր Գրիգոր Նարեկացուն իր ուսուցչի Անանիա Նարեկացու հետ, եղբայրների Սահակի և Հովանեսի, վերջապես Խոսրով Անձրևացու հոր հետ, և մեր առջև իսկապես հառնում է մի գեղեցիկ հոգևոր տաճար, ոգեղեն կառույց, մի ամբողջ ծրագիր Նարեկյան դպրոցի իր ստեղծած հոգևոր արվեստների համակարգով, որի բարձրագույն դրսևորում է իհարկե Գրիգոր Նարեկացու ստեղծագործությունը որպես մի գերլեզու, մի մտահղացում, որ պետք է ստեղծել բարեղեն տաճար մարդու և Աստծո միջև։ Հոկտեմբերի 17-ից 18-ն անցկացված նարեկացիական ընթերցումներ 3-րդ միջազգային գիտաժողովին մասնակցում էին նաև օտարազգի հայագետներ Թեո Մարտեն վան Լինդը և Ժան-Պյեր Մահեն։ Բանախոսները հանդես եկան նարեկացու տաղերի և գանձերի ստեղծագործության մեջ առկա խորհրդապատկերների և դրանց նախապատկերների, Մատյանում մարդու դատապարտման և նորոգման թեմայի վերլուծություններով։ Աննա Կարապետյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական Կյանք։